Շեֆ ջան, որ ուղիղ ճանապարհով գնամ, խցանման մեջ եմ ընկնելու։ Ոնց ուզում ես քշի, մենակ թե ինձ արագ տեմպերով հասցրու հիվանդանոց։ Շեֆ ջան, ոնց որ անտրամադիր ես, հա՞։ Ինչ մի լավ բան կա, որ մի հատ էլ տրամադրությունս բարձր լինի։ Ով ամուսնացած էր բաժանվեց, ով առողջ էր հիվանդացավ։ Արա, դու էլ չես ամուսնանում, մարդ մի հատ կարգին ուրախանա։ Շեֆ ջան, տենում եմ գլուխդ խառնա, ես էլ հա հետա ձգում եմ, այսօր էկուց եմ անում։ Ինչի՞։ Ընկերուդ հարմարացրու, ինձ ինչի ես հարմարացնում, արա։ Ինքնի Շեֆ ջան, մեր ընտանիքում ասողը ես ու դու ենք լինելու, ընկերուհի։ Արա, դու դեպիլ ես, արա, ես քո ընտանիքում ինչ գործ ունեմ, որ մի հատ էլ ասող լինեմ։ Ես ինչ էր։ Ինչի կանգնեցիր, արա։